de Handipumenk Online, Eldorado GTM, Șahavete. Հնչական կոմիտեն մանրամասներ է հայտնել այսօր 26 ձկնորսի ձերբակալության դեպքից։ Պարզվում է 3 կեսօրից հետո ջրային պարեկները Սևան ազգային պարկի ծառայողների հետ երկու նավակով ծառայություն են իրականացրել Սևան լճի նորատուս բնակավայրի հատվածում։ Այդտեղ նրանց են մոտեցել մոտ 200 ձկնորսական նավակներ։ Ձկնորսները հայհոյել են բենզինով շշեր փայտեր նետել, մի քանիսն էլ բարձրացել են Սևան ազգային պարկին պատկանող նավի վրա և վիճաբանել նավի վրա գտնվող աշխատակիցների հետ ձեռքերով, ոտքերով, տարբեր առարկաներով հարվածել։ Մի քանի մարդ վնասվածքներ է ստացել, գողացել են նաև պարեկի նավակը, այսօր ձերբակալվել է թվով 26 անձ։ Նոյեմբերի 17-ին Երևանում օրենքով գողերի միջև տեղի ունեցած միջադեպի վերաբերյալ քրեական վարույթի շրջանակներում ձերբակալված Արսեն Երևանսկին, Արսեն Մկրչյանը ազատ է արձակվել, չի կալանավորվել։ Հաստաբանի խոսքով Մկրչյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու միջնորդություն չի ներկայացվել վարույթն իրականացնող մարմնի կողմից, իսկ Մկրչյանին ձերբակալելու որոշման դեմ բողոք է ներկայացվել դատարան, որը բավարարվել է։ Դատախազը 2023 թվականի դեկտեմբերի 15-ին հանրային քրեական հետապնդում է հարուցել Արտնաուկա ընկերության տնօրենի նկատմամբ Սևան ազգային պարկի նախկին տնօրենի կողմից կատարված խարդախության օժանդակելու և առանձնապես խոշոր չափերով փողերի լվացում կատարելու համար։ 2017 թվականի հոկտեմբերի 2-ին կնքվել է 83 միլիոն դրամ արժողության դրամաշնորի պայմանագիր 64 հեկտար մակերեսով տարածքի մաքրման համար, տնօրենն էլ կեղծիկ անելով կեսը յուրացրել է։ Վարույթով անցնող ևս 5 անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Բացահայտվել է թմբրամիջոցների ապօրինի շրջանառությամբ և մաքսանենգությամբ զբաղվող հանցավոր խումբ, որը զբաղվել է Միացյալ Նահանգներից և Ռուսաստանից Հայաստան թմբրամիջոց ապօրինի տեղափոխելով և իրացնելով։ Հնչական կոմիտեն մեղադրանքի առաջադրել 5 անձի, մյուսների որոնումը շարունակվում է։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների համաձայն իրավապահները քննություն են սկսել կենտրոն վարչական շրջանում գտնվող բնակարանների կեղծ փաստաթղթերով վաճառելու գնորդից գումարը հափշտակելու դեպքերով։ Պարզվել է, որ մեծամասամբ զոհ են դառնում երկար ժամանակով չբնակեցված բնակարանները։ Չարագործները տեղեկանալով, որ բնակարանները տարիներով փակ են, բնակարանով զբաղվողները երկրում չեն, կեղծ լիազորագրեր են սարքում, որոնցով կազմակերպում են առուվաճառ, գնորդից ստանում են գումարը, անհետանում թողնելով կեղծ փաստաթղթերի և փակ դռների արջև։ Այս հանցավոր խմբին չեն կարողանում բացահայտել իրավապահները։ Ըստ հերթի քրեական վարույթի շրջանակներում հարցաքննվել է զինված ուժերի գլխավոր շտաբի ռազմավարական պլանավորման վարչության նախկին պետ գեներալ Գենադի Տավարացյանի որդին, որը ևս ներգրաված է եղել այդ գործարքների մեջ։ Այսօր ժամը 14:20-ի սահմաններում Շիրակի մարզի 52-ամյա բնակիչը Գյումրի քաղաքի Լալայան փողոցում Սկո սրահի դիմաց վրաերթի է ենթարկել 65-ից 70 տարեկան կին հետի օդնի։ Վարորդը փախուստի չի դիմել, ահազանգել է շտապօգնություն և ժամանած Գյումրու բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների խումբը արձանագրել է հետի օդնի մահը։ Վրաերթի փաստով քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեն բարբերաբար զգողական աշխատանքներ է իրականացնում տարբեր ընկերությունների կողմից ներմուծված մաքսային զգողության ներքո գտնվող ապրանքների նկատմամբ։ Կոմիտեի ներքին անվտանգության վարչության կողմից ձեռք բերված տվյալների համաձայն, ներքին անվտանգության վարչության և Երևանի մաքսային սպասարկման կենտրոն մաքսատուն վարչության աշխատակիցները համատեղ զգողական միջոցառումներ են իրականացրել Հայաստանում թունաքիմիկատների ներմուծմամբ զբաղվող ընկերության տարածքում։ Զնվել են պահպանության հանձնված մաքսային զգողության ներքո գտնվող ապրանքները։ Պարզվել է, որ ընկերության կողմից Հայաստանի Հանրապետություն ներմուծված 6730 արկղ շուրջ 83546 կիլոգրամ ընդհանուր քաշով ու արտանյութից տարածքում հաստատի արկա է եղել ընդամենը 3417 արկղը, իսկ մնացած ընդհանուր 33130 կիլոգրամ քաշով 3313 արկղ պարտանյութ միացվել է առանց մաքսային մարմինների թույլտվության։ Հաշվի առնելով նշված հանգամանքը, մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 308-րդ և 316-րդ հոդվածների հատկանիշներով հարուցվել է վարչական վարույթ և ընկերությանն առաջադրվել է ավելի քան 38 միլիոն ՀՀ դրամի չափով տուգանք։ Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության և հասարակականության հետ կապերի բաժին։
Դեկտեմբերի 13-ին ոստիկանության Արմավիրի մարզային վարչության քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ նոր Արտակես գյուղի սկզբնամասում իրականացվում է ավազակոպճային խառնուրդի ապօրինի արդյունահանում։ Նշված վայր մեկնած իրավապահները հայտնաբերել են ավազակոպճային խառնուրդով բեռնատարներ, ամբարձիչ, վերամբարձիչներ։ Մեքենաների վարորդները հրավիրվել են բաժին։ Նրանք հայտնել են, որ նշված վայրից ավազակոպճային խառնուրդ դուրս բերելու վերաբերյալ համապատասխան փաստաթղթեր չունեն։ Ապօրինի արդյունահանման հաջորդ դեպքը բացահայտվեց դեկտեմբերի 14-ին։ Արմավիրի մարզային վարչության քրեական հետախուզության բաժանմունքում տեղեկություններ էին ստացվել, որ Զարթոնքից Արևիկ տանող ճանապարհին իրականացվում է ավազակոպճային խառնուրդի ապօրինի արդյունահանում։ Ստացված տեղեկություններն իրացնելիս նշված վայրում իրավապահները հայտնաբերել են մեծ քանակությամբ ավազակոպճային խառնուրդ, ավազի լվացման կետ, ամբարձիչ, էսկավատոր և բեռնատարներ։ 500 մետր հեռավորության վրա արկային եղել տարբեր չափերի և խորության ջրափոսեր և թրթուրավոր էսկավատոր։ Այս դեպքում ևս մեքենաների վարորդները հրավիրվել են բաժին, նրանք հայտնել են ավազակոպճային խառնուրդի դուրսբերման, բեռնման ու տեղափոխման վերաբերյալ մանրամասներ։ Դեկտեմբերի 15-ին Արմավիրի մարզային վարչության քրեական հետախուզության բաժանմունքում տեղեկություններ էին ստացվել, որ Լեռնագոգ գյուղում իրականացվում է հրաբխային խարամի ապօրինի արդյունահանում։ Նշված հասցեում եղել են շարժման մեջ գտնվող ամբարձիչ և հրաբխային խարամով բեռնված երկու բեռնատար։ Մոտ 200 մետր հեռավորության վրա հայտնաբերվել են հրաբխային խարամի կուտակված բլրանման զանգվածներ։ Պարզվել է նաև, որ նշված օրն արդեն 7 բեռնատար հրաբխային խարամ է տեղափոխվել Դալարիկ գյուղ։ Բեռնատարները տեղափոխվել են բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Բոլոր դեպքերով կազմված սպասաթղթերն ուղարկվել են Արմավիրի մարզային քնչական վարչություն, նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Վերջին օրերին Արագածոտնի և Արմավիրի մարզերի տարբեր բնակավայրերում արձանագրվեցին մեքենայի գողություններ, ընդ որում թիրախը բացառապես բազմակնիշի մեքենաներն էին։ Այսպես նոյեմբերի 28-ի գիշերը Արմավիրի մարզի Ակնալիչ համայնքից գողացել էին ՎԱԶ 2106 մակնիշի մի ավտոմեքենա։ Դեկտեմբերի 8-ի գիշերը գաղտնի ապշտակել էին Երևան-Աշտարակ ճանապարհի 20-րդ կիլոմետրի հատվածում կայանված ՎԱԶ 2106 մակնիշի մի ավտոմեքենա և դրա կողքին կայանված նույն տիրոջը պատկանող ՎԱԶ 2106-65 մակնիշի ավտոմեքենայի մարտկոցը։ Դեկտեմբերի 9-ի գիշերը նույն եղանակով երկաթյա դրան փականը սղոցով վնասելով մտել էին Սիփան գյուղի երկու ավտոտնակ, մեկից գողացել էին ՎԱԶ 2106 մակնիշի ավտոմեքենան, տիրոջը պատճառելով 1.5 միլիոն դրամի վնաս, մյուսից տարել էին ՎԱԶ 2121 մակնիշի ավտոմեքենայի մարտկոցն ու նվագարկիչը։ Դեկտեմբերի 11-ի առավոտյան ժամը 5:30-ի սահմաններում Կարփի համայնքի սուպերմարկետի մոտից հափշտակել էին ՎԱԶ 2121 մակնիշի մի ավտոմեքենա։ Դեկտեմբերի 13-ի գիշերը Զվարթնոց թաղամասի մի շենքի բակից հափշտակել էին ՎԱԶ 2107 մակնիշի ավտոմեքենա։ Այս բոլոր փաստերի արդիվ Արագածոտնի և Արմավիրի մարզային քնչական վարչություններում նախաձեռնվել էին քրեական վարույթներ, իրականացվել համապատասխան գործողություններ։ Եվ ահա դեկտեմբերի 15-ին ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզները, համագործակցելով քրեական ոստիկանության գլխավոր վարչության գործընկերների հետ, ստացան օպերատիվ տեղեկություն։ Այն իրացնելիս հիմնավորվեց, որ վերոհիշյալ հափշտակությունները կատարել են Վանաձորի բնակիչ 33-ամյա, Սպիտակի բնակիչ 20-ամյա, Լոռու մարզի Արևաշող գյուղի բնակիչ 28-ամյա և Երևանի բնակիչ 22-ամյա երիտասարդ։ Պարզվեց նաև, որ նրանք գողացած մեքենաներից մեկը տեղափոխել էին Արարատի մարզի Բարձրաշեն գյուղի ավտոլվացման կետի հարակից տարածք, եւս երկուսը տակցրել էին նույն գյուղի գերեզմանատան մոտ եւ գյուղի վարչական տարածքի զորակում։ Իսկ մի ավտոմեքենա էլ մասնատել էին, որին պայեստամասերը տակցրել էին Բարձրաշենի Մաշտոցի փողոցի տներից մեկում։ Նույն օրը ժամը 18:30-ին ոստիկանության Արագածոտնի եւ Արմավիրի մարզային վարչությունների աշխատակիցների հետ համագործակցած միջոցառումների արդյունքում Արարատի մարզի Բարձրաշեն գյուղի վարչական տարածքում գտնվող Ձորում հայտնաբերվեց, ձերբակալվեց և ոստիկանության աշտարակի բաժին տեղափոխվեց Արևաշողի 28-ամյա մի բնակիչ։ Ռոպեներ անց նույն գյուղի Մաշտոցի փողոցում ձերբակալվեց և բաժին տեղափոխվեց նաև Վանաձորցին։ Երկուսն էլ ներկայացվել են Արագածոտնի մարզային քնչական վարչություն, հարցաքննվել և ձերբակալվել։ Ձեռնարկվում են օպերատիվ հետախուզական միջոցառումներ մյուս երկուսին հայտնաբերելու ուղղությամբ։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության ծառայողները դեկտեմբերի 15-ին ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և ոստիկանության Տավթաշենի բաժանմունք են տեղափոխել 50-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկության նրա մոտ հայտնաբերվել է բյուրեղանման զարգված տղամարդը, հայտնել է, որ հայտնաբերվածը մեթամֆետամին է ձեռք է բերել Telegram-ից անձնական օգտագործման համար։ Կատարվում է նախաքննություն։ Դեկտեմբերի 14-ին ոստիկանության աշտարակի բաժնի համայնքային ոստիկանները Կարփի գյուղում շրջայց կատարելիս նկատել են որսնարկելված ձկներով բեռնված մի մեքենա։ Ըստ 31-ամյա վարորդի մեքենայում 126 սիկկա, ընդհանուր 37 կիլոգրամ։ Նա հայտնել է նաև, որ ձուկը վերավաճառելու նպատակով ձեռք է բերել Սևանալճի Նորատուսի վարչական տարածքի ափամերձ հատվածում մի անծանոթից։ Հայտնաբերված ձուկն արգրավվել և հանձնվել է բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի Արագածոտնի տարածքային բաժին հետագա գործողություններ իրականացնելու համար։
Ոստիկանության Մասիսի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ Մասիս քաղաքի մի բնակիչ Սիփանի գյուղում զբաղվում է ավազի ապօրինի արդյունահանմամբ։ Մասիսի ոստիկանների ձեռնարկված միջոցառումներով պարզվել է, որ 37-ամյա տղամարդը գյուղում ձկնաբուծարան կառուցելու պատրվակով առանց համապատասխան թույլտվության դեկտեմբերի սկզբից մինչ օրս ընդերքի պահպանման կամ օգտագործման պահանջները խախտելու եղանակով ապօրինի արդյունահանել է ավազ և բեռնատարներով այն տեղափոխել է Ռանչպար գյուղում գտնվող ավազի լվացման իր կետ, որտեղից էլ վաճառել է։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Մասիսի քնչական բաժին, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության Մարտուն ու Բաժնի համայնքային ոստիկանները ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ օպերատիվ տվյալներն իրացնելով մեկնեցին Լիճ գյուղի վարչական տարածք։ Ըստ ստացված տվյալների, ներքին Գետաշեն գյուղի 26, 27 և 28 տարեկան 4 բնակիչ թմրամիջոց ձեռք բերելու նպատակով մեքենայով գնացել են նշված տարածք։ Ոստիկաններին տեսնելով երիտասարդներից երկուսը դիմել են փախուստի, իսկ երկուսը մնացել են մեքենայում։ 26 և 28 տարեկան երիտասարդները հրավիրվել են ոստիկանության Մարտուն ու Բաժին։ Ոստիկանների հետագա միջոցառումների արդյունքում դեկտեմբերի 13-ին փախուստի դիմաց 26-ամյա երիտասարդը ներքին Գետաշենի իր տան բակում հայտնաբերվել և ներկայացվել է ոստիկանության Մարտուն ու Բաժին։ Նա հայտնել է, որ նախորդ օրը Telegram-ով թմրամիջոց է պատվիրել, ապա տերմինալով վճարել և ստացել է տեղակայման վայրը։ Լիճ գյուղի գերեզմանատան հարակից տարածքում կատարված զննության ժամանակ 26-ամյա երիտասարդը իրավապահներին է ներկայացրել մարիխուանայով փաթեթը։ Նա ձերբակալվել է։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Մարտուն ու քնչական բաժին, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Դեկտեմբերի 11-ից 18-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4868 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 198 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստավիճակում մեքենավարող 148, առանց վարորդական իրավունքի վկայականի 229 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 48, չամրակապված վարելու 471, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 237, վարելիս հեռախոսից օգտվելու 128, հետիոտնին ոսամանված վայրով անցնելու 704, արագության գերազանցման 22 և 1683 այլ իրավախախտումներ, 166 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 168-ը տեխնիկական զնություն չանցած, 59-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 561-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 88 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 15244 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 203 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստավիճակում մեքենավարող 186, առանց վարորդական իրավունքի վկայականի 1007 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 121, գերձայնային ազդանշաններով կամ փարոցիկներով երթևեկելու 2, ժամրակապված վարելու 2472, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 219, վարելիս հեռախոսից օգտվելու 380, հետիոտնի ոսամանված վայրով անցնելու 200, արագության գերազանցման 1049 և 4196 այլ իրավախախտումներ, 448 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 2138-ը տեխնիկական զնություն չանցած, 1450-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, որից 32-ը բեռնատարներ, 674-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 49 անձ։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 48 դեպք։ Անցած մեկ օրում արձանագրվել է 13 պատահար, 19 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։